Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի մենակատար Ռուբեն Մուրադյանին առաջին գլխավոր դերը վստահել են 16 տարեկանում, երբ նա դեռ պարարվեստի ուսումնարանի ուսանող էր։ Այսպիսի դեպք թատրոնն իր 82 տարիների պատմության ընթացքում չէր տեսել, որ պարողն այսքան վաղ հասակում որպես մենակատար ելույթ ունենա բալետային ներկայացման մեջ։ Ռուբենը երբեք չի երազել բալետային պարող դառնալու մասին ու արվեստագետների ընտանիքում էլ չի ծնվել։ Ծնվել է հասարակ աշխատավորների ընտանիքում և 4 եղբայրներից ամենափոքրն է։ Հաճախել է Չարբախի թիվ 79 միջնակարգ դպրոցը, այնուհետև ընդունվել Երևանի պարարվեստի պետական քոլեջ, իսկ հետո ավարտել է Թատերական ինստիտուտի պարարվեստի ռեժիսուրա բաժինը։ Վերջին տարիներին հանդես է գալիս նաև որպես դերասան ու հաղորդավար։ Վերջինս այն բացառիկ արտիստներից է, որը սոցհարթակներում ունենալով լայն լսարան, երբեք ցույց չի տալիս իր ժամանցը, փորձերը, նկարահանումները, առօրյա և անձնական կյանքը։ Այդ իսկ պատճառով էլ շատերը չգիտեն, որ Ռուբենը ունի կին և 2 երեխա։ Ինչ վերաբերում է անձնական կյանքին, կարելի է ենթադրել, որ վերջինս խիստ փակ է պահում այն, քանի որ ընտանեկան լուսանկարներ չենք կարող գտնել նրա սոցհարթակի էջերում։ Իր հարցազրույցներից մեկում Ռուբենը հետևյալ կերպ է արտահայտվել կնոջ մասին. «Մենք արդեն 22 տարի է իրար ճանաչում ենք, ամենամտերիմ ու ֆանտաստիկ ընկերներ ենք դարձել»։ Նա խոսել է նաև իր և կնոջ ծանոթության մասին, նշելով հետևյալը. «Կինս էլ է պարել, մենք նրա հետ պարարվեստի ուսումնարանում ենք ծանոթացել, կինս մինչև 8-րդ դասարան պարել է, այդ ամենի հետ զուգահեռ դաշնամուրի էլ է գնացել, նա արվեստագետների ընտանիքից է»։ Իդեպ, Ռուբենի ավակ դուստրը Աննան դեռ ընդամենը 9 տարեկան է, սակայն արդեն հաստատակամորեն ընտրել է իր մասնագիտությունը։ Նա ցանկանում է դառնալ բալետի արտիստուհի և արդեն իր առաջին քայլերն է անում այդ ոլորտում։ Ռուբենն իր հերթին նշում է, որ տեսնելով դստեր ունակություններն ու տվյալները, հասկացել է, որ չթողնելը հանցագործություն կլիներ։ Դերասանը նաև անկեղծացել է, որ ցավոք ընտանիքին շատ քիչ ժամանակ է հատկացնում, մասնագիտական յուրահատկությունից ելնելով։ Այս առիթով նա հիշել է մի պատմություն, երբ դուստրը դեռ փոքր է եղել ու ինքը բաց է թողել նրա արտաբերած առաջին նախադասությունը։ Այդ առիթով արտիստը հիշում է հետևյալը. «Մենք Գյումրիում նկարահանումների էինք, երբ նա սկսեց խոսել. Մինչ այդ ինչ-որ բառեր ասում էր, բայց երբ արդեն մի ամբողջ նախադասություն էր ասում, դա ես չգիտեի. Առավոտյան, երբ արթնացա, ասաց, «Պապա, Աննան մենակով իջնի»։ Մի պահ սառեցի, կնոջս արթնացրեցի, ասացի, «Երեխան խոսում է»։ Ասաց, «Երեխան արդեն 20 օր է ինչ խոսում է, որ մի քիչ էլ ուշ գաս, արդեն դպրոց էլ կգնա»։ Ամփոփել է Ռուբեն Մուրադյանը։ Thank you.